Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին հայտարարել է Իսրայելի դեմ իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հաջող գործողության մասին, նշելով, որ իրանական ուժերը անմոռանալի դաս են տվել թշնամուն։ Կորպուսի ուժերը երկրի պաշտպանական և քաղաքական բոլոր հատվածների համագործակցությամբ և համակարգմամբ նորեջ բացեցին Իրանի պատմության մեջ և դաս տվեցին թշնամուն, ասել է Ռայսին։ Ապրիլի 1-ին Իսրայելի օդուժը հարձակում էր գործել Սիրիայի մայրաքաղաք Դամասկոսում Իրանի դեսպանատան վրա, ինչի հետևանքով եղան զոհեր և ավերածություններ։ Իրանի պատասխան հարվածից հետո Միացյալ Նահանգների բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը հայտարարել է, որ առնվազն 9 իրանական հրթիռ անցել են Իսրայելի հակաօդային պաշտպանության համակարգերի միջով և խոցել իսրայելական 2 ավիաբազա։ 5 բալիստիկ հրթիռ հարվածել են Իսրայելի Նեատիմ ավիաբազային և խոցել տրանսպորտային ինքնաթիռը։ Նա նաև հայտնել է, որ ևս 4 բալիստիկ հրթիռ է խոցել Նեատիմ ավիաբազան, սակայն պատճառված վնասների մասին դեռևս տեղեկություններ չկան։ Հիշեցնենք, որ ապրիլի 14-ի երեկոյան Իրանը հայտարարել էր ճշմարիտ խոստում գործողության մեկնարկի մասին և տասնյակ անօթաչու թռչող սարքեր ու հրթիռներ էր արձակել իսրայելական դիրքերի ուղղությամբ։ Ես ընդգծում եմ, որ Իրանի ազգային շահերի դեմ ուղղված ցանկացած նոր արկածախնդրություն կհանդիպի ավելի կոշտ և ցավոտ պատասխանի, ասվում է Իրանի նախագահի ուղերձում։